Աճարիս մտավրոբիս տամջդոմարիս ու մաղոլես Սապճոշի դաբարեպիսակ իտխի կլավ սականում դեպլո որգանոց գանխելույս մտավարիսագանիը։ Դղս դեպուտատեպի խութիսակ իտխս գանսախելույալը չէի արջիլ խաբածեմ ունգդարիս չեմդեք ազրս արշեիցրուս, իս ումաղլի Սապճոշիստորը դինացիոնալուրի մոձրավովիս միծոյույութ կամոց խատտեպա։ Արջիլ խաբածես սականում դեպլ որգանոշի միսլո չվիդմետ դեկեմբերս մայինց օպոզիցիիս միծուվիտ մողուծևս, մատշորիս արիան նացիոնալուրի մոձրովիս ծավրեպից ռոմլթակ իտխոպզե պասուխիս կացեմաս մթավրովիս թամջդոմարետ գեմտե կատեգորի ուլատ գամորից խավդա։ Քարտուլի օծնեվիս պարտիիս թավջդոմարիստան վիզիտիս դրոս շետանխտեն, ռոմ խարի դայեջիրատ խոլոտ մատի մոծուևիս չեմ տխոյվաշի, խոլոս սխվա մոծուևազեմ խարի արդայեջիրատ, մեր պիքրոպրո էս իկո շեցտոմա դա առասորի։ Ոգորս գիտխա չվեմ Ապոզիցիիս կատացխոտի լեպա սումաղլեսի Սապճոս թամջդոմարը խիմիլիտ շեխուտար ազեց ավտանդիլ բերիձը մետի ավասածիսկանի ռոգործ խոպիլի մեկոբրիսկան շենիշունամի իղո։ Հատքմանունդա խիմիլիս մոնգուրելի ոյիս պախտի, ռոմ ես աժիտիրեպուլի թեմա, ռոմ սաստրապոտ մովիտես, էխլավ է մովիտես, էրտվեշի մովիտես, կապցես պասուխեղբի կիտխոյպսը սամցուխարոտ, թյթոն համի ինձիատոր է պսմիր, արգան խործի էլ դադա, մատ Ուարսիտկույս թուարը ամջերադաց արջիլ խաբածը օպոզիցիիս միծովազը ուծնոբի ամ թավրոբիս թամջդոմարի ռեգիոնշի արիմ խոպեպա։ Մի ուխադավա դիմիսարոմ ռեգիոնիս պիրվելի պերիսականում դեպլու օրգանոս խոյլա դեպուտադիս ծինաշիա Իպոտեքից դազարալ է բուլեմի միցիս ռեպորմա ռեգիոնշի շեջերաբուլի պրոյեկտաբի դա ինվեստիցիաբի, արջիլ խաբածես ամգիտխոյապսեպ ասուխեպիս մոսամզադեպլատ որիտվե ակուս։